Ողջույն հարգելի հեռուստատեսողներ, ATV 12 հեռուստանկերության նկարահանողում բաժնում գտնվում է Ախալքալակի մունիցիպալիտետի Բալխո գյուղում։ Բալխոյում խնդիրները շատ են, այդ մասին մանրամասնում են բալխոցիները։ Ամեն Իրեք, մի ադմունս, դու դիադը, ես եմ ուզում ասել, որ մեկս մեկ։ Խաղճ։ Մեգեմ։ Հա։ Ընդհանուր առմամբ մենք բալխոցիներս Ջավախքի մեջ ամենավերջի գյուղն է Ջավախքում, ինչի համար, որովհետև առաջ դա հետ մենք զուրկ ենք հողից, մենք պապական հողերի վրա ենք նստած 25 սոդով ամեն մի ընտանիք, մեր երեխաները, երիտասարդները, բոլորը արտագնա աշխատանքների մեջ կգտնվին, մշտականից ամեն տարի, եթե չլինի հարաբերական կապերը Ռուսաստանի հետ արտակնա աշխատանքներ, մենք ամբողջությամբ այստեղ չենք կարողանա ապրել, որովհետև մենք չունենք հող, չունենք ապրուստ, այսօրվա դրությամբ ունեցած հողերս հեշտ մի անգամ բերի չեն, մեզի օգուտ չեն բերի, ամեն մի տանջանք ու չարչարանքը պենսիոներները պենսիա կստանան, իսկ երիտասարդները ամեն ինչով զրկված են։ Մենք 1827 թվականին այս կողմը մեր բալխոցիները գյուղի տրությամբ ընդհանուրը մենակ ունենք էլեկտրոսիստեմով լար է քաշած, ուրիշ ոչ մի պետական օրեն, ոչ մի բան չկա մեզի, ոչ մի բան, ոչ օգուտ կա, ոչ օպտել են, ոչ մենք ինչ-որ, մենք ունեցել ենք շամբալագիլ ագումբ, մենք ունեցել ենք դպրոց, մենք ունեցել ենք եկեղեցի, մենք ունեցել ենք կերտմանոց, դա բոլորը բալխոցիները ուժով եղել, իսկ մնացածը ճանապարհ, այսօրվա դրությամբ մենք քայլելու ճանապարհ բիլան չունենք, մինչև հասնենք ԶԱԻԿ-ը, ԶԱԿ կամ կոման, ամեն գյուղերի միջ ենք ասնիկ ասֆալտապատած, ամեն գյուղերը ամեն տեսքով կա ու ինչ, իսկ բալխոցիները ոչ մի բան չունեն աղջիկս, ահա մեր ապրուստը, ահա մեր մենք տար քաշան կապրինքը, տար քաշան։ Նախկինում ենք աշխատանքը շատ էր, այսինքն մենք արդական աշխատանքով կզբաղվենք, թե միանշանակ շատ էր, բայց հիմա ներկայացնում ես դուրս չեմ էլ կեղը, ինչ ունենք, դիա նշես մեր լավ մարդը, որ հող հետ կան չունենք, անաստաբարություն է, դե կա, կզբաղվենք ժողովուրդ անաստաբարությունով, հողով շատ են քչեն, իպսի, ուշկուրս մեջ ունենք, ասնամնոյը ժողովուրդը անգործ է, մի իրեն տնամեր ցողամասը, իրեն բաղածանասուն է, հետո կզբաղվեն, ուրիշ բան մի չունենք։ Հենց հաղթահարում է, ասենք իմ տարածամի Ռուսաստան աշխատի, մենյուր տղան մեկալը, այդ հաշվին հաղթահարենք, այդ հաշվին, որ քիչեմ կաշխատին փողը վաստակին, իրենքը կաշխատին, իսկ մնացածն է, այս տարի մենք ուծեր այդ մեր կարտովիլները եղավ եմանքին, որ ինչ որ մենք ունենք, որ մոտավորապես մենք լարվը գիսու հաշվով ծախվիր, կոնե ահակին հոգս հոգայինքը, էդիկը չեղավ, բարբավշտը, թեման բարբավշտը։